Արողակարգին այդ միջոցառմանը շնորհակալություն։ Քանի որ ես գտնում եմ եւ Միհեր հասարակական կազմակերպության անունից մենք պետք է հավաքենք մեր զինանշանի, մեր օրհներգի, մեր թագավորների փառապանց ուղու հոգու շուրջ ինքներս ճանաչենք մեզ մեր անցածուղին, մեր տեսակը որպես ռազմիկ տեսակ, ոչ թե պատերազմը սկսել օրվանից, այլ մեր ամենօրյա ապրելով, մեր զարթանքով, մեր քնով, մեր կենցաղով նման ենք այն տեսակին, որը մեր պատկերացմամբ այդ հայի կերտող տեսակը, եւ սա նաեւ մեզ համար մի դաս է այդ տեսակը կերտելու համար, որի համար շնորհակալություն կազմակերպիչներին։ Շնորհակալություն, ուրիշ արտահայտող կա՞ ժողովուրդ, որ այդպես սրտաբուխ ուզում է խոսքը ասի։